Ձարգոմ վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցս ուղում եմ պարոն Միրզոյանին, այն վերաբերում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Կան կարծիքներ, որ համաձայնելով այս երկխոսությանը, Հայաստանի հայկական կողմը ընդունում է այն նախապայմանները, որոնք տարիներ շարունակ ունեցել է թուրքական կողմը։ Կա նաև մտավախություն, որ հետագայում հաշվի առնելով նախկին փորձը, թուրքական կողմը կարող է առաջադրել նախապայմաններ։ Ինչ դիրքորոշում ունի այս հարցի շուրջ մեր արտաքին գերատեսչությունը։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Շնորհակալություն, Տիկին Ղազարյան։ Ես հիշում եմ, կարծում եմ դուք էլ հիշում եք, թե մինչև այս գործընթացում առաջին հանդիպումը, որը տեղի ունեցավ հունվարի 14-ին, մեդիա դաշտում և սոցցանցերում ինչպիսի փոթորիկ էր այն մասին, թե ահա կառավարությունը որոշակի ինչ-որ գաղտնի նախապայմաններով, ինչ-որ գաղտնի գործընթացերի մեջ է մտնում, հուսամ այդ հանդիպումը և թեև մենք նախապես հայտնել էինք մեր դիրքորոշումը, բայց հուսամ արդեն հանդիպումից հետո հրապարակված հաղորդագրությունով, որը ի դեպ հավաստվեց և գրեթե նույնական էր նաև թուրքական կողմի տված հաղորդագրության հետ, որ որևէ նախապայման գործընթացը սկսելու և կամ այդ գործընթացը ավարտին հասցնելու Հայաստան-Թուրքի հարաբերությունները կարգավորելու համար թուրքական կողմից չի դրվել, հայկական կողմից չի դրվել։ Գործընթացը մեկնարկել է, ըստ էության առաջին հանդիպումը ճանաչողական բնույթ է ունեցել, դու կարծեմ խոսել եք այդ մասին, և որոշակի տեխնիկական ինչ-որ առումով նաև բովանդակային դետալների և հետագա ընթացքի վերաբերյալ, և հերթական անգամ տեսանք, որ որևէ նախապայման չկա։ Համեցեք, արձագանք ունեք, Տիկին Ղազարյան, համեցեք։ Պարոն Միրզոյան, կա նաև տեսակետ, որ Անկարան որևէ փուլում կարող է կապել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը այսպես կոչված միջազգային դրամաբանության հետ, և երեկել այս խորհրդարանում քննարկվում էր, և ես կուզենայի դուք արձագանքիք նաև այս հարցին, կարող է արդյոք… Սիրով, Տիկին Ղազարյան, իսկապես մենք տեսանք մի քանի հրապարակումներ այն մասին, որ թուրքական փորձագիտական շրջանակներից, պատգամավորական շրջանակներից այդ հարցը իսկապես արծարծել են միջանցքային տրամաբանությամբ, որևէ այս միջանցքի տրամադրումը։ Այստեղ կրկին մեր դիրքորոշումը վաղուց և բազմիցս հայտնվել է, այդ թվում և հենց այս ամբյոնից, մենք որևէ միջանցքային տրամաբանության չենք համաձայնվելու, դա մեզ համար անընդունելի է, մենք կողմ ենք տարածաշրջանային կոմունիկացիաների, տրանսպորտային տնտեսական կոմունիկացիաների ապաշրջափակմանը, և գիտակցում ենք, որ այդ ապաշրջափակման արդյունքներով, ինչպես Հայաստանն է ճանապարհներ ստանալու երկաթուղային և ավտոմոբիլային Ադրբեջանի տարածքով, իսկ ահա հայ-թուրքական սահմանի բացման պարագայում նաև Թուրքիայի տարածքով, այնպես էլ Թուրքիան և Ադրբեջանը պետք է կարողանան օգտվել հայաստանյան ճանապարհներից, այստեղ կարևորը այն է, որ մեզ համար, և կարծես թե այդպիսին էլ ընդհանրական ընկալումն է և կամ պիտի լինի, որ որևէ ճանապարհ, որից կօգտվի երրորդ կողմը, պիտի լինի այն երկրի սուվերենության և օրենսդրության տակ, որի տարածքով անցնում է, այն է Հայաստանի Հանրապետության տարածքով, որևէ միջանցք չի կարող լինել, կարող եմ նաև շարունակել, չի կարող լինել նաև այն պատճառով, որ նոյեմբերի 9-ի եռակող հայտարարության մեջ կա մի միջանցք, դա բոլորիդ հայտնի է, որ կա այդպիսի դրույթ, ձևակերպում դա Լաչինի միջանցքն է, մնացած բոլոր ճանապարհների մասին խոսվում են որպես ճանապարհներ։ Շնորհակալություն։